զմրսված մնար, իրականությունը շատ արագ է այսօր զարգանում եւ կառավարությունը այդ իրականության հետ հաշվի նստելու պարտավորություն ունի նախ եւ առաջ։ Հիմա, եթե տենց ենք վերցնում, իսկ ընդդիմությունը ինչ է խոսք տվել եւ ինչ է իր խոստումներից կատարել։ Ուզում եմ մի հատ գաք օրինակ բերեք, ասեք մենք օրինակ մեր նախընտրական ծրագրի ժամանակ, օրինակ պարոն Օհանյանը ասում էր, եթե մենք այն ժամանակ ընդդիմություն լինեինք, մենք այս քայլերը կձեռնարկեինք, երբ որ խոսքը գնում էր պատերազմի ժամանակվա ազգային ժողովի մասին։ Օրինակներ էիք բերում, կարող եք բացել նայել, բայց որևիցե բան դրանից տեղի չի ունենում։ Դուք դուրս եկաք փողոց, ասացիք մենք մեր օրակարգով կվերադառնանք, այնուամենայնիվ մենք այդ օրակարգը չենք տեսնում։ Եկեք ժողովրդական լեզվով ասած, ծուռը նստենք, դուզը խոսենք։ Ո՞րն է ձեր օրակարգը, ինչի եք եկել։ Ինչի եք եկել։ Չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում։ Կգնաք ձեր ընտրողներին կպատասխանեք, ես չեմ մտնում այդ դաշտի մեջ, որտեղ ձեր ընտրողները, մեր ընտրողները բավականին տարբերվում են։ Եվ անդրադառնալով մեր գործընկերների ելույթներին, սկսեմ Արծվիկ Մինասյանի ասածից, որը նույնպես ասում է հրաժարական տվեք։ Պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, այդքան օրհասական է վիճակը, հրաժարական է պետք, նոր բան կա ասելու, դուք բոլորով հրաժարական տվեք եւ նոր ընտրություններ տեղի կունենա, բախի չեք հրաժարական տալիս։ Չեք կարողանում իրար մեջ պայմանավորվել, բախի հրաժարական չեք տալիս։ Օրակարգը չկա, ասելիքը դուք ձեր ասելիքը չեք արել։ Այն մեզ սպանելուց բռնած, ինչ ասես խոս տվեցիք մարդկանց։ Դավաճան ասեցիք, ինչ ասես ասեցիք, ինչ արեցիք դուք ձեր ասածից, որպես ընդդիմություն։ Ընդդիմությունը իշխանության մի մասն է, ինչ եք արել, Տիկին Գալստյան, պարոն Նազարյան, պարոն Օհանյան, հա, պարոն Դանիելյան, ինչ եք արել ձեր խոստվածից։ Դուք մենք ինչը չենք արել, դուք մեզ մեղադրեցիք։ Հիմա ես ձեզ եմ այդ հարցը ուղղում։ Լավ, ինչևիցե, Տիկին Կյուրեղանը, Տիկին Կյուրեղան, ես շատ եմ սիրում, որ Տիկին Կյուրեղանը ելույթ է ունենում, որտեվ իր ելույթները միշտ համեմված են մի անիմաստ բանով։ Հիմնականում ասում է վերջում եւ գնում է, որ հանկարծակի իրեն չպատասխանեն, բայց ես այնուամենայնիվ զարմացած եմ, որ Տիկին Կյուրեղանը հարց է տալիս առողջապահության նախարարին, ասում է, բա եթե բժիշկը պրինտեր չունի կամ համակարգչով չի կարող օգտվել, ուրեմն այդ բժիշկը պետք է բժշկությամբ չզբաղվի, եթե 2024 թվականին ինքը չի կարողանում համակարգչից օգտվել։ Դա լուրջ պրոբլեմ է, ուրեմն ինքը բժիշկ չի, եթե 2024 թվականին տենց բան կա։ Կամ ասում է, մեր բակում ինչ էին անում այդ ասածներին, պարոն Միրզոյանին արձագանքելով, կարամ հիշացնեմ ինչ էին անում, գլուխը խփում էին զուգարանական որ մեռնի։ Դա հիմնականում դաշնակցականի հետ է տենց դեպքերը։ Բա դրա մասին, դրա մասին։ Գեղամ Մանուկյանը ասում է, զինվորականները տարբեր շորերով են, դրանից մի քանի նախադասություն առաջ ասում է 5000 հոգուց 2000 քանիսն են հանձնել եւ այլն։ Բա դրա համար էլ չեն կարողանում հանձնել։ Բա այդ բարեփոխումները հենց դրա մասին է։ Բա այդ ով ասեց, որ այդ բարեփոխումները, այդ քննությունը նրա համար է, որ 5000-ից 5000-ը հանձնեն։ Այդ դրա տենց էլ չէին կանի այդ ամեն ինչը։ Աննա Գրիգորյանը ասում է, ՀԱՊԿ-ին է պաշտպանում։ Բա այդ ՀԱՊԿ-ի այդ պաշտպանելու ժամանակ, բա այդ որ մեղադրում եք, ասում եք մտել է այսինչ տեղը, մտել է այսինչ տեղը, մտել է այսինչ տեղը, բա ՀԱՊԿ-ին ի՞նչ եք ասում, որ դա ՀԱՊԿ-ի տարածքն է։ Ասում եք, դուք պրոռուսական ընդդիմություն եք, դուք պրոռուսական ընդդիմություն եք։ Ես կարամ ուրիշ բան ձեզնից մեջ բերեմ։ Երբ որ մեջ եք բերում իմ կամ պարոն Հովհաննիսյանի կողմից բռնությանը մոտ ինչ-որ բաներ, բա գնացել եք 10 հոգի Երևանի կենտրոնում գնդակահարած մարդու ցուցակով եկել եք ստեղ, դաշնակցականին ծեծով սպանած մարդու ցուցակով եկել եք ստեղ, ինձ կամ որևիցե մեկին մի կամ երկու ասած անզգուշ խոսքի համար մեղադրում եք, բարոյականությունից եք խոսում, 2 տարվա մեջ 3 քաղաքական ուժ եք փոխել։ 2 տարվա մեջ 3 քաղաքական ուժ ես փոխել։ Նենց որ ով խոսա-խոսա, դուք ձև արեք, որ չեք լսում։ Արծվիկ Մինասյանը ասում է, տարածքն էլ հանձնել, բան, ով է խոսում դա, մեռա, որտե գնում եմ, որտե կամերա եմ տնում, գնում մոտիկամ, ասում ժողովուրդ ջան, տենց բան չկա, ասում եմ չի կարելի, օրենքը արգելում է, բացատրում եմ, ասում եմ, էլի գալիս են իրանց նարատիվը, փորձում են տարածքներ հանձնելով։ Ոչ մեկ չի կարա Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետրից տարածք հանձնի, ոչ մեկ դա չի քննարկում, չի քննարկվում։ Այս այդ ՀԱՊԿ-ին որ պաշտպանում եք կամ Ռուսաստանի հետ հարաբերություններից եք խոսում, տեսել եք ինչ է ասում։ Մեկդ վեր կացեք, խնդրում եմ, հայ եք, Վեր կացեք, ասեք, ասում է Ռուսաստանի ներկայացուցիչը, ասում է, կոչ ենք անում Բաքվին եւ Երևանին այդ ագրեսիվ ռետորաբանությունը նվազեցնել։ Դուք սաղ օրը մեզ մեղադրում եք հակառակի մեջ, վերակենում մեր ու Բաքվի միջև հավասարության նշան է դնում։ Բա վեր կացեք, դա իշխանության հարց չի։ Վեր կացեք, ասեք, էս ինչ ես ասում։ Վեր կացեք, ասեք, ինչ եք ասում։ Տենց բան կա։ Մենք խաղաղության, էլ խաղաղության խաչմերուկ, էլ անդադ խաղաղություն, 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 ասում է մեկն ու մեկը ռիսկ չի անում բան ասի։ Հիմա մի հատ ուրիշ հարց ունեմ։ Կամ են ՀՀԿ-ն, այդ ՀՀԿ-ի այդ 4.5 մարդը, որ չի գալիս այս 54% հավաքածման խմբակը ու ստից է խոսում։ Արա ով ստից խոսա։ Դուք ձեր Սերժով, ստի արքայով, այն որ առաջի թռիչքը ես եմ անելու Ստեփանակերտ, Արմենիկումը, հələ հարցրեք, մեռա ասելով ինչ եղավ այդ Արմենիկումը, 1999 թվականից սպասում ենք, հյուսիս հարավը, ես այլևս չեմ առաջադրվելու որպես վարչապետ, սուտ բառը եւ Սերժ Սարգսյան բառը հոմանիշներ են Հայաստանի Հանրապետությունում։ Սուտ բառը եւ Սերժ Սարգսյանը հոմանիշներ են։ Դրա պատճառով էլ իշխանությունը կորցրեց նաեւ։ Կամ որ Աննա Մկրտչյանը գալիս կոռուպցիայից է խոսում։ 14 գույք հայտարարագրել է հայրը։ 11 գույք, որից 6-ը անշարժ, 4-ը 28 տարեկան է, մի անգամ ավագանի է եղել։ 6 անշարժ գույք, 4 հողամաս, մի շինություն ինքն է հայտարարագրել, 14 գույք հայրը, վերեն 4 հատ է քրեական գործ կոռուպցիայով։ Եկել այստեղ կոռուպցիայից է խոսում։ Ասենք կամ այդ ստոր բանը, որ գալիս է հարյուրավոր գերիներ ունենք։ Չէ, ասեց հարյուրավոր, գրել եմ մոտս, հարյուրավոր, այսինքն 100-ից ավել։ Հիմա այդ խեղճ մարդկանց էմոցիաների վրա ասենք հիմա որ այդ մարդիկ վեր կենան գան, իրա մոտ, իրա գրասենյակ, եթե գործի լինում է, ասեն, հələ մի հատ ասա, ինչ ինֆորմացիա ունես, կարող է մեր երեխան սաղա, կարող է ինչ որ բան ա պետք անել։ Ինչ ես դες բան ասում։ Ինչևիցե, չեմ ուզում շարունակեմ, ամեն ինչ է պարզ է, երեսպաշտությունը ու այդ իրանց ինչ մեղա կամ այդ բանը Տիգրան Աբրահամյանին շատ դրական են վերաբերում, ինքը պարկեշտ տղա է, բայց գալիս ասում է տապալվել եք, ոտից գլուխ տապալված հազիվ են որ բանով եկել 4.5 հոգով նստել եք, սկի իրար հետ նորմալ չեք խոսում, ձև եք անում, որ իրար չեք ճանաչում։ Հիմա բերանս չբացեմ, ամեն ինչ չպատմեմ։ Վերջում ուզում եմ վարչապետի ելույթի հետ կապված մի փոքր անդրադարձ անել։ Այստեղ բաներ ասվեցին, որոնք շրջադարձային են։ Ելույթը մեծ էր, բովանդակալից էր եւ վստահ եմ, որ քաղ հանրությունը եւ մեր հասարակությունը այն